Արշակ Հայրապետյանն արդեն երկրորդ տարին է Կոռնիձոր գյուղում ոլոր է ցանում։ Անցյալ տարի փորձնական էր ցանել գյուղատնտեսության աջակցության Սյունիքի մարզային կենտրոնի խորհրդատուների աջակցությամբ։ Արդյունքը գոհացնող էր, այս տարի կրկնակի շատ է ցանել, կրկնակի եկամուտ ստացել։ Ես էլ մասում առա ցանեցի։ Ահա հիմա լավ է, վերքատվություն ունի։ Լավ, սորենի եշած գարու եշած, լավ շուկայական արժեք ունի, պահանջնել ունի։ Գյուղատնտեսության աջակցության Սյունիքի մարզային կենտրոնի խորհրդատուները նաև տնտեսական հաշվարկ են կատարել։ 1 հեկտար ոլորի համար ծախսում է այնքան գումար, ինչքան հացահատիկի, սակայն ոլորի գինը մի քանի անգամ բարձր է, եկամուտը շատ։ Ոլորից ստացում է 30-ից 40 ցենտներ բերք։ Եթե 500 դրամով մենք այդ բերքը վաճառում ենք, մոտ 2 միլիոն գումար է ստացվում։ Հայաստանը ոլորը հիմնականում ներգրում է որպես պարենային սպարմանապրանք, այն դեպքում, երբ հնարավոր է տեղում արտադրել։ Սպարման շուկայի խնդրի լուծման համար խորհրդատուներն իրենց առաջարկներն ունեն։ Գրացման հարցեր կա, ֆերմերների հետ մենք խոսում ենք, արդեն անհրաժեշտություն առաջացել, որպեսզի պաշտպանության նախարարության մեր բանակին հենց տեղում մեր ֆերմերներից այդ գնումները կատարեն, որպեսզի կարողացածինեն մարդիկ կողմնավորոշեն հացահատիկային մշակաբույսերի ցանքերից մի մասը իրենք ցանեն գարուղ։ Գորիսի տարածաշրջանում սա ոլորի մշակման միակ դեպքն է, հաշվի առնելով բարձր բերքատվությունն ու մշակման համար նպաստավոր պայմանները, ակնկալվում է, որ ցանքատարածությունները գնալով կավելանան։